ժողովրդին հարկ եմ համարում ներկայացնել այդ բովանդակությունը։ Հաջորդը կոմունիկացիաների բացման թեման է, եւ գիտեք, որ Ադրբեջանը այլակերպելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը խոսում է Հայաստանի տարածքով միջանցքներ կամ միջանցք ունենալու մասին։ Միջանցք ասելով իհարկե հասկացվում է, այսինքն կոնտեքստը պարզ է հարցի, ես դա չեմ կարծում, թե անհրաժեշտ է պարզաբանել։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել, բայց մենք ընդունում ենք և նույնիսկ շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության տարածքով նաև ճանապարհների բացմանը և ապաշրջափակմանը այն տրամաբանությամբ, որ այդ ճանապարհներից կարող են օգտվել տարածաշրջանի բոլոր երկրներ, այդ թվում Հայաստանը, այդ թվում Ադրբեջանը։ Եթե հիշում եք, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ հստակ նշված է 9-րդ կետը, ըստ էության առաջին նախադասությունը նաև ապաշրջափակման մասին է, այսինքն տարածաշրջանի տնտեսական և տրանսպորտային հաղորդակցությունների, ուղիների, կապերի ապաշրջափակման, բացման, վերաբացման մասին։ Եվ գիտեք նաև, որ թեման պարզաբանված է 2021 թվականի նոյեմբերի 11-ի եռակողմ հայտարարությամբ և արձանագրված է, թե ինչ գործողություններ պետք է իրականացնել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետը կյանքի կոչելու համար։ Եվ մենք ասել ենք և շարունակում ենք ասել, որ մեզ համար ընդունելի է այն տրամաբանությունը, որը քննարկվել է, արձանագրվել է 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարության մեջ և նաև եռակողմ աշխատանքային խմբում, և գիտեք նաև, որ եռակողմ աշխատանքային խմբի ռուսաստանցի համանախագահողը Ալեքսեյ Օվերչուկը նաև Հայաստանում հրապարակային հայտարարություն է արել, որ աշխատանքային խմբի պայմանավորվածություններն են, որ նոր բացվող ճանապարհները պետք է գործեն այն երկրների սուվերենության ներքո, որոնց տարածքով նրանք անցնում են։ Հաջորդ նրբությունը, որի մասին ես կուզենամ նշել, որպեսզի մեզ տեղի ունեցողի կոնտեքստը ավելի հասկանալի լինի, 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը մի քանի անգամ հայտարարել է, որ եթե տեսնի, որ Հայաստանի զինված ուժերը և բանակը որոշակի պոտենցիալ է հավաքում, որը իր ձևակերպմամբ կարող է վտանգ սպառնալ Ադրբեջանին, իրենք նախահարցակ գործողություններ են իրականացնել։ Չնայած այն բանին, որ մենք հայտարարել ենք և դա արձանագրված է նաև մեր պաշտոնական փաստաթղթերին, մենք զինված ուժերի բարեփոխումներ ձեռնարկում ենք ոչ թե տարածքներ գրավելու կամ նվաճելու համար, այլ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու և պաշտպանելու համար, այնուամենայնիվ այն փուլերում, երբ որ մենք, այսպես ասած, կենտրոնանում ենք զինված ուժերի և բանակի բարեփոխումների թեմայի վրա, ահա ժամանակներում նաև նման սադրանքները իրականացվում են, նաև պրոցեսը արդեն հայտարարված օրակարգով խոչընդոտելու համար, և սա կարևոր նրբություններից և առանձնահատկություններից մեկն է։ Հաջորդ կարևոր նյուանսը, որի մասին ես կցանկանայի խոսել, այն մասին է, որ այնուամենայնիվ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, ինչքան էլ այդ մասին ամենատարբեր հայտարարություններ են հնչել, նույնիսկ Հայաստանի ներսում, ակնհայտ է, որ այդ պատերազմի արդյունքում, այո, մենք ծանր կորուստներ ենք ունեցել, բայց Հայաստանի Հանրապետությունը
այդ պատերազմի արդյունքում չի կոտրվել, եթե թույլ կտակ նման ձևակերպում այս ամբյոնից անել։ Ավելին, այն ժամանակ հայտնի այսպես ասած մտնոլորտի և սոցիալ հոգեբանական միջավայրի պայմաններում ըստ էության նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը հայկական միջավայրում և Հայաստանում որոշակիորեն, այսպես ասած, շատ նեգատիվ լույսի ներքո ներկայացվեց և այնպես չէր, որ մենք երջանիկ էինք կամ երջանիկ ենք այդ հայտարարությամբ։ Բայց ես այդ թեմային չէի անդրադարձել երկար ժամանակ, բայց ի վերջերս կարևոր համարեցի ընդգծել, որ այդ հայտարարության մեջ կա 3 գումարած 1 կարևոր ինստիտուցիոնալ արձանագրում։ Առաջինը Լեռնային Ղարաբաղ սուբյեկտի արձանագրումն է։ Այն պայմաններում, երբ Ադրբեջանը ասում է, որ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Բայց մենք ունենք գործող փաստաթուղթ, որի ներքո դրված է նաև Ադրբեջանի ստորագրությունը, որտեղ արձանագրվում է, որ Ա. կա Լեռնային Ղարաբաղ, այդ Լեռնային Ղարաբաղ միավորը պարփակված է որոշակի գծով, որը փաստաթղթում անվանված է շփման գիծ, կան տեղակայված ռուս խաղապահներ, որոնց ներկայության իմաստը և տրամաբանությունը այդ շփման գծի հետևաբար տարածքի, հետևաբար տարածքում ապրող մարդկանց անվտանգությունը ապահովելն է, և կա Լաչինի միջանցք, որը ապահովում է երթևեկությունը, այսինքն մարդկանց բեռների անարգել երթևեկությունը, հաղորդակցությունը Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև։ Եվ ես ձեզ ուզում եմ մի այսպիսի նրբություն ասել, դուք տեղյակ եք, որ վերջերս նաև անվտանգության խորհրդի քարտուղարը այցելել էր Լեռնային Ղարաբաղ և ազգային ժողովի պատգամավորներ այցելել էին, որին եղավ արձագանք հերթական անգամ Ադրբեջանի կողմից։ Մենք նախկինում դա արձանագրել ենք և հիմա էլ պետք է արձանագրենք, որ Եռակողմ հայտարարությամբ հստակ արձանագրված է, որ Լաչինի միջանցքի գոյության իմաստը Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև մարդկանց և բեռների, այսինքն կապը ապահովելն է, Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապը ապահովելն է։ Եվ Ադրբեջանի նմանատիպ դիրքորոշումները ընդհանրապես տրամաբանական չեն, որտեղ մեր մեջ ասած, այդ հայտարարության մեջ չկա որևէ սահմանափակում, թե ովքեր կարող են գնալ Լեռնային Ղարաբաղ և ովքեր չեն կարող գնալ Լեռնային Ղարաբաղ։ Եվ նախկինում էլ մեր միջազգային մի շարք գործընկերներ այս մասին բարձրաձայնել են և խոսել են։ Սա ինչի համար եմ ուզում ասել, որ վերջին շրջանի գործողություններում նկատելի է, որ Ադրբեջանը փորձում է այսպես ասած շրջանառությունից և հանել և, եթե կարելի այսպես ասել, արխիվային նշանակություն տալ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությանը և այս սադրանքների կոնտեքստում նաև այս մղումը և նպատակն է երևում։ Հաջորդ ոչ կարևոր